2023 թվականի հունվարի 18-ին միջազգային իրավական հարցերով ներկայացուցչությունից հայտնեցին, Հայաստանը ծանոթվել է Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ Բեռնի կոնվենցիայի շրջանակներում արբիտրաժային վարույթ նախաձեռնելու վերաբերյալ։ Ըստ ադրբեջանական կողմի խոսքը 1991-ից 2020 թվականներին Ադրբեջանի տարածքների օկուպացիայի ժամանակաշրջանում Հայաստանի կողմից Ադրբեջանի հիդրոէներգետիկ ռեսուրսների անօրինական շահագործման մասին է։ Կարծում եմ, սա սպառնալիքներից մեկն է։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը հաճախ դիմում է զենքի սպառնալիքին, մենք տեսնում ենք, որ դիվանագիտական սպառնալիքներ ևս կիրառվում են, սա ֆինանսական սպառնալիքների ձևերից մեկն է, որի պայմաններում օգտագործվում է միջազգային մեխանիզմը, ինչի արդյունքում արհեստականորեն նյութական բեռ կարող է դրվել Հայաստանի Հանրապետության վրա։ Սիրանուշ Սահակյանի խոսքով Բեռնի կոնվենցիայի կիրառության տեսանկյունից Ադրբեջանը խնդրահարույց երկիր է։ Մասնագետը երկրի վարքագիծը ցինիկ է գնահատում, քանի որ Ադրբեջանը նշված կոնվենցիան խախտող պետություն է։ Հայաստանի Հանրապետությունը առնվազն 20 թվականից ի վեր ավելի ակտիվ է օգտագործել միջազգային ատյանները Ադրբեջանի իրավական պատասխանատվության հարցեր բարձրացնելու նպատակով։ Ադրբեջանը ևս փորձում է փնտրել և գտնել այնպիսի ատյաններ, որի շրջանակում կարող է համանման սպառնալիքներ ստեղծել Հայաստանի համար։ Որպես կանոն Ադրբեջանը սովոր է հայելային գործելակերպին։ Օրինակ, երբ Հայաստանը ռասայական խտրականության վերաբերյալ Ադրբեջանի դեմ գանգատ ներկայացրեց, նույնը արեց նաև վերջինս ընդդեմ Հայաստանի։ Մենք դա շատ լավ տեսանք ՄԱԿ-ի դատարանի և Եվրոպական դատարանի պարագայում։ Օրինակ, նրանք վկայակոչում են 90-ական թվականների պատերազմի ժամանակ խախտումներ, հետաքրքրական է, որ 2000-ական թվականների կեսերից և Հայաստանը և Ադրբեջանը միացել են Եվրոպական համակարգին, Ադրբեջանը չի բարձրաձայնել որևէ բնույթի խախտում, և միայն այն ժամանակ, երբ Հայաստանի Հանրապետությունը հարցեր դրեց, որոնք շատ ուղղակի կապված էին ներկա զարգացումների հետ, Ադրբեջանը հայելային կերպով հայց ներկայացրեց Եվրոպական դատարանում ընդդեմ Հայաստանի։ Ադրբեջանը կարծես կրկնօրինակելուց հոգնել է, փնտրում է այլընտրանքային մեխանիզմներ, որոնցով կարող է Հայաստանին պատասխանատվության ենթարկելու հարցեր դնել։ Նշված արբիտրաժային վարույթը կարող է երկու բնույթի հարցեր բարձրացնել։ Առաջինը Հայաստանը վնաս է պատճառել շրջակա միջավայրին օգտագործելով Լեռնային Ղարաբաղի ռեսուրսները, երկրորդը Ադրբեջանը բաց է թողել օգուտը, որը կարող է ստանալ նշված ռեսուրսների օգտագործումից։ Սահակյանի խոսքով սա առաջին դեպքն է, երբ կոնվենցիայի մեկնաբանության և կիրառության նպատակներով ստեղծվում է արբիտրաժ որպես վեճի լուծման մեխանիզմ։ Մենք այստեղ գործ ունենք պետության պատասխանատվության հետ, և եթե պետությունը պարտավոր է գումարներ վճարել, այստեղ հենց Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն է ծանրաբեռնվելու, եթե պետությունը այլ ակտիվներ ունի իր յուրիսդիկցիայից դուրս, ապա այդ ակտիվները ևս կարող են օգտագործվել պետության պարտավորությունների բավարարումը երաշխավորելու նպատակով։ Մասնագետի խոսքով որևէ իրավական արձանագրում չկա, որ Հայաստանը Ադրբեջանի տարածքները օկուպացրել, սակայն ադրբեջանական կողմը տրիբունալի առաջ փորձելու է նշանակություն տալ Հայաստանի գործող իշխանությունների հայտարարություններին։ Երկրի ղեկավարությունը պետության անունից հանդես գալու իրավասություն ունեցող անձանց հայտարարությունները միջազգային իրավունքում կարող են նշանակություն ունենալ, մասնագետները կհասկանան օպինիո յուրիս հասկացությունը գոյություն ունի, որը շատ կապված է նաև սովորութային իրավունքի առաջացման հետ, երբ փորձում են հասկանալ պետության վերաբերմունքը նոր առաջացող նորմերի վարքի նկատմամբ, անխուսափելիորեն ուսումնասիրում են բարձր քաղաքական ղեկավարության հայտարարությունները։ Դեռ պարզ չէ, թե նշված ատյանները ինչպիսի նշանակություն են տալու նմանաբնույթ հայտարարությունների։ Սիրանուշ Սահակյանը դրանք վտանգավոր է գնահատում։ Ունեմ համոզմունք, որ այդ հայտարարություններն էլ ոչ թե ազատ կամ արտահայտությամբ են արվել, դրանք ճնշումների արդյունք են, ընդ որում ճնշումներ տարբեր մակարդակում, թե անհատապես և թե պետության նկատմամբ, բայց այդ հայտարարությունները բացառապես սպասարկում են ադրբեջանական շահերը։ Արբիտրաժներում գործընթացը խիստ կանոնակարգված է։ Հաշվի առնելով նշված գործի բարդությունը, Սիրանուշ Սահակյանի գործով որոշմանը միջինում 3-ից 5 տարի պետք է սպասել։ Մասնագետը կարծում է, սակայն, որ գործի շրջանակներում Ադրբեջանը հաջողության չի հասնի։